Օրինաց երկիր կուսակցության քաղաքական խորհրդի վերջին որոշմամբ դադարեցվել են նախարարներ Մհեշ Ագելդյանի և Գուրգեն Սարգսյանի լիազորություններն ու առաջադրվել երկու նոր տեխնացուներ՝ արդեն նախկին փոխոստիկանապետ Արմեն Երիցյանն ու Մանուկ Վարդանյանը։ Արթուր Բաղդասարյանը նշեց, որ նախարարները հետ են կանչվել, քանի որ կուսակցությունում մեկնարկել է ներկուսակցական քաղաքական բարեփոխումների լուրջ գործընթաց։ Մենք գնում ենք բարեփոխումների։ Բարեփոխումները նշանակում են, որ կուսակցության ամենօրյա խնդիրներով պետք է զբաղվեն այնպիսի մարդիկ, ովքեր ունեն բավարար փորձառություն և անցած ճանապարհ ու նվիրում օրինաց երկիր կուսակցության ու նրա գաղափարների նկատմամբ։ Օրինաց երկիր կուսակցության փոխնախագահ Մհեշ Ագելդյանը, ինչպես նախկինում, այնպես էլ այսօր, որպես կուսակցության փոխնախագահ, կզբաղվի կուսակցության քաղաքական խնդիրներով։ Գուրգեն Սարգսյանը շարունակի լինել օրինաց երկիր կուսակցության քաղաքական խորհրդի անդամ և նա կզբաղվի մեր կուսակցության տնտեսական բլոկի ռեֆորմներով։ Կուսակցության առաջնորդի խոսքերով նորանշանակ նախարարները բավականաչափ փորձ ու հմտություններ ունեն կուսակցության որդեգրած բարեփոխումների ծրագիրն իրականացնելու համար։ Կա բարեկամություն Արմեն Երիցյանի և թե իմ, թե այս կուսակցության առանցքային քաղաքական դեմքերի հետ։ Նույնը վերաբերում է Մանուկ Վարդանյանի, որի հետ նույնպես օրինաց երկիրը համագործակցության լուրջ պատմություն ունի։ Հանրապետության նախագահը հավանություն է տվել երկու նախարարների տեխնացություններին, քանի որ Սերժ Սարգսյանը, որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, բարեփոխումների հակված քաղաքական գործիչ է։ Նա ուզում է բարեփոխումներ իրականացնել մեր երկրում։ Իսկ ինչ վերաբերում է նոր նախարարների ՕԵԿ անդամագրվելուն, Արթուր Բաղդասարյանը նշեց. Նախագահի երեկվա հրամանագրից հետո անդամակցել են օրինաց երկիր կուսակցությանը 3 երեկոյան, երբ որ մենք հավաքվել ենք և բնականաբար նրանց մաղթել ենք բարի աշխատանք